Սեպտեմբերի 1-ը ուսումնական տարվա առաջին օրն է։ Պետք է լավ սովորենք, քանի որ գիտելիքը հզոր ուժ է, հարստություն եւ բարձր արժեք։ Թող ուսումնական տարին լինի բերկրանքով լի եւ հաջողակ։ Ինչ
ապրել եւ ոչ մի ճանապարհ չեմ տա։ Իսկ դու չգիտես, ով երբեք ճանճախում դպրոց չի սիրում գիրգրոց, անդեր գետեին ինչ մնում ու գիտունին խանգարում։ Շատ ա ոթ է սիրելիս, դու փոխա է մեզ ասես ու տարերը սովորես ու թվերը դու գրես, բաժանես ու գումարես, դե մի բանը խանգարում, ճանապարհ ես հագցնում, մեկը դնենք, դու չգաս, այստեղ մերա կմնաս։ Առաջին քրիստոնյա ազգն ենք երկրի վրա, մեր հավատը օգնել է պահպանելու մեր մշակույթը ամենածանր ժամանակաշրջաններում։ 387 թվականին Հայաստանի տարածքը կիսվեց հռոմեական և պարսկական կայսրությունների միջև, ինչի հետևանքով հայ ազգի միասնությունը վտանգվեց։ Միայն քրիստոնեության ամրապնդման մեջ էր հնարավոր գտնել մեր ինքնության փրկությունն ու պահպանումը։ Մեր կրոնի էությունն ու քրիստոնեության ճշմարիտ իմաստը ճանաչելու համար մենք պետք է Սուրբ Գիրքը թարգմանենք մայրենի լեզվով։
մեր գրերի պատմության մեջ առանցքային դեր է խաղացել հայոց այբուբենի ստեղծող հետ գիտնական լեզվաբան Մեսրոպ Մաշտոցը, որպես թարգմանիչ նա հասկանում էր, որ առանց սեփական տարրերի Հայաստանի բնակիչները չեն կարող հասկանալ Աստվածաշնչի տեքստը, և այդ պատճառով նա որոշում է սկսել հայոց այբուբենի ստեղծման աշխատանքները։ Անշուշտ նման բարդ գործում նրան աջակցություն էր պետք, որը նա գտնում է իդեմս կաթողիկոս Սահակ Պարթևին։ Հայոց եկեղեցու առաջնորդի հետ միասին նրանք սկսում են համապատասխան այբուբենի որոնումները եկեղեցական գրքերի թարգմանության համար։ Մեսրոպ Մաշտոցի նախաձեռնությամբ վաղարշապատում ստեղծվում է հատուկ սինոդ, որը սկիզբ է տալիս հայոց այբուբենի ստեղծման գործընթացին։ Հայաստանի թագավոր Վռամ Շապուհը, իմանալով եկեղեցական տաճարի մասին, քաջալերում է նրանց նախաձեռնությունը։ Նա Մեսրոպ Մաշտոցին և կաթողիկոս Սահակին տեղեկացնում է միջագետքում հին հայկական տարրերի գոյության մասին։ 404 թվականին արքայի բանագնաց Վահրիչ Պալունին Հայաստան է բերում հին հայկական նամակներ, որոնք նրան են փոխանցել միջագետքի եպիսկոպոս Դանիելը։ Մեսրոպ Մաշտոցը և Սահակ Պարթևը, ընդունելով այդ Դանիելյան գրերը, համառորեն փորձում են վերականգնել նրանք։ Վռամ Շապուհ թագավորի հրամանով ստեղծվում են նոր այբուբեն գրագիտություն սովորելու համար։ Այսպես հայոց լեզուն առաջին անգամ հայտարարվում է որպես պետական լեզու, իսկ Մեսրոպ Մաշտոցը, ստանալով վարդապետի աստիճան, սկսում է ուսումը, օգտագործելով Դանիելյան գրերը։ Սակայն որոշ ժամանակ անց Մեսրոպ Մաշտոցը գալիս է այն եզրակացության, որ այդ այբուբենը թերի է և ի վիճակի չէ արտահայտելու հայոց լեզվի հնչյունաբանությունը։ Արքայի հրամանով և կաթողիկոսի համաձայնությամբ Մեսրոպ Մաշտոցն իր լավագույն աշակերտների հետ ուղևորվում է հյուսիսային միջակետք, Ամիդ, Եդեսիա և Սամոսատ քաղաքներ։ Այսպես է սկսվում պատմության մեջ առաջին լեզվաբանական գիտարշավը։ Իր աշակերտներին նա բաժանում է երկու խմբի, մի մասը նրա հետ մնում է Եդեսիայում ասորական գրերը ուսումնասիրելու համար, իսկ մյուսին նա Սամոսատ է ուղարկում հունարենը ուսումնասիրելու համար։ 405 թվականին լեզվաբանական մանրակրկիտ ուսումնասիրությունից հետո Մեսրոպ Մաշտոցը ստեղծում է 36 հայերեն տարրեր, որոնք դասավորում է հունական այբուբենի տարրերին ուղիղ համապատասխան։ դրանից հետո նա ուղևորվում է Սամոսատ, որտեղ հույն հմուտ գրիչ Գեղագիր Հարոփանոսի հետ կատարելու գործում է նշանագրերը։ Սամոսատում հայոց այբուբենի ստեղծման աշխատանքները վերջնականապես ավարտվում են։ Օգտագործելով նոր հայկական այբուբենը, Մաշտոցը, նրա երկու աշակերտներն ու Հարոփանոսը ձեռնամուխ են լինում Աստվածաշնչի փոքր հատվածների թարգմանությանը, ճանաչել զիմաստություն և զխրատ իմանալ, զբանս հանճարոյի։ Սողոմոնի առակից այս հատվածը դառնում է առաջին նախադասությունը, որը Մեսրոպ Մաշտոցը թարգմանում է հայերեն։ Հայաստան վերադառնալուց հետո Մեսրոպ Մաշտոցը հանդիպում է Սահակ կաթողիկոսի հետ։ Հայ եկեղեցու առաջնորդը նրան մի խումբ վանականներ է տրամադրում, որոնց հետ միասին մեծ գիտնականը վերջնականապես որոշում է հայոց լեզվի հնչյունաբանական և ուղղագրական նորմերը։ Այդպես է հորինվում հայոց այբուբենը մարդկության պատմության մեջ գրության ամենակատարյալ համակարգերից մեկը։ Մեսրոպ Մաշտոցը ուսուցիչ է, ով մեզ հնարավորություն է տվել մեր լեզուն փոխանցելու սերունդներին ճանաչելու քրիստոնեության իրական էությունը և դարեր շարունակ ի ցույց դնելու մեր պատմությունը, մշակույթը, ինքնությունը։ Այս այբուբենը ստեղծվել է հանճարեղ մարդու կողմից, հայրենիքի վառ զգացումով ստեղծվել է մի անգամ և ընդմիշտ այն անթերի է։ Այդ մարդը աստոնման էր առարման օրերին, նա կատարյալ է, ինչպես այս այբուբենը, նրա անունն է Մեսրոպ Մաշտոց։ Անդրեյ Բիտով։ Կատարվում է։
Պետության առջև է կանգնած, մեր իմաստուն մեծերը մեզ հուշում են տասնամյակների, հարյուրամյակների, հազարամյակների խորքից, հիշեցնելով կարևորագույն արժեքը՝ գիտության լույսը։ Ամենապիտանի բանը ժամանակով արևելքի մի հրաշագեղ աշխարհում արդարամիտ ու խելացի մի թագավոր է եղել։ Նա ունեցել է 3 որդի, եղավ, որ այդ թագավորը ծերացավ և կառավարության սանձը կանեցավ դրբող ջորով հանել իր ժառանգներից նրան, որն ավելի ընդունակ կլինի այդ դժվարին գործին։ Ուստի մի օր կանչեց որդիներին և ասաց. Սելի որդիներ, տեսնում եք, որ ձեր հայրը ծերացել է ու այդ չի կարող երկիրը կառավարել։ Ես վաղուց իջած կլինեի իմ գահից, եթե կատարված տեսնեի այն միտքը, որ երկար տարիներ պաշարել է հոգիս, և հիմա ձերդանիից ով իմաստուն կերպով կարողանա լուծել այդ միտքը, նա կստանա իմ թագը, նա կկառավարե իմ ժողովուրդը։ Ապրածկենա մեր սիրելի հայրը, սուրբ է մեզ համար նրա բերկանքը, այդպես մեզ միտքը, որ չի կարողացել լուծել նրա իմաստուն հոգին։ Ահա տեսնում եք այն ահագին և մեծածավալ թեմարանը, որ վաղուց շինել եմ, իմ փափագս էլ այդ լսնեի այնպիսի բանով, որ ամենապիտանին լիներ աշխարհի սիրեցին, և որով կարողանա երջանիկ դարձնել իմ ժողովուրդը։ Այս թեմարանը մնում է դատարկ, և հիմա ձեզանից ով կարողանա այս թեմարանը իր բոլոր անկյուններով ծայրեցայ լսնել աշխարհ ամենապիտանի բանով, թողնա ժանի լինի գահին։ Արեք գանձերիցս, ինչքան որ կուզեք, և առանձին ուղի ընկեք, քաղաք է քաղաք, աշխարհ է աշխարհ, գտեք այդ բանը և լցեք ինչ թեմարանը, ձեզ երեք անգամ 40 օր միջոց են տալիս։ Որդիները հրաժեշտ տվեցին հորը և ճանապարհ ընկան։ Ամբողջ 3 անգամ 40 օր նրանք շրջեցին աշխարհ աշխարհ, քաղաք է քաղաք, տեսան ուրիշ բաներ և ժամանակին եկան կանգնեցին հոր առջև։ Բարև եք եկել, անգի որդիներս, գտել եք արդյոք և բերել, ինչ որ ամենապիտանի բանն է աշխարհում։ Այո, գտել ենք, սիրելի հայր։ Ինչով կլսնես այս ագնիշ թեմարանը, սիրելի որդեք, ինչ բանով որքամ ամենապիտանին լինի։ Հաճով կլսնեմ այս ագնիշ թեմարանը, թանկագին այդ, ինչն է աշխարհում ամենապիտանի բանը, քանացը, ով կարող է առանց հացի ապրել, շատ թաբարչի, շատ բան տեսա, բացածից անհրաժեշտ ոչինչ չգտա։ Դու ինչ կասես, սիրելի որդյակ, ինչով կլսնես այս ագնիշ թեմարանը, ինչ բանով վաշամ ամենապիտանին լինի։ Ով կլսնես այս ագնիշ թեմարանը, թանկագին հայ, ինչ աշխարհում ամենապիտանի բանը, քան օղը, առանց օղի հաշ չկա, առանց օղիով կողը ապրել, շատ ապրեցի, շատ բան տեսա, բայց օղի տարել ոչինչ չգտա։ Հասա, կրսե որդի, ինչով կլսնես այս ագիշ թեմարանը, ինչ բանով վարշ ամենապիտանին լինի։ Լույսով կլսնեմ այս ագիշ թեմարանը, նաստուն հայ, լույսով միայն, շատ ապարեցի, շատ աշխարհներ տեսա, բայց լույսի ճանգալին ոչինչ չգտա, լույսն ամենապիտանի բանն է աշխարհում, առանց լույսի հողը հացի տնի, առանց լույսի ողորակյան չեր լինի, շատ ապարեցի, շատ աշխարհներ տեսա, և գտա, որ գիտության լույսն ամենապիտանի բանը, և գիտության լույսով կարելի է կառավարել աշխարհ։ Ապրես որդիս, քեզ արժանի գահն ու գայսոնը, քանի որ լույսով ու գիտությամբ պիտի լսնես թագավորությունը և մարդկանց հոգիները։ Ապրած կենա մեր իմաստուն և երիտասարդ թագավորը։ Thank you.
Մեր ժողովուրդը, մեր մեծ ռեպեն այբուբենը դարձել լույս ու ույս
հերացել է, ոչ մնացել, ճշմարիտն ասած շատ են նորացել։ Սիրում եմ մայրիկիս այբ ու վերն չապ, այբ ու վերն եմ սիրում իմ մայրիկի չապ։ Սորել եմ կարդալ գրել, գիրը բկով մի կսրել։ Արդեն գիտեն կարդալ գրել, զեկեր ունենք հայոց գրել, ամե ամենամեծ տոնն այսօր, տոների մեջ մեր հին ու նոր։ Yeah.
Thank you.
Երբ ցամանին ձայներ չկան, հայանույս ձայնը միայն երկ է ծեղցում, խաղ ասում, ու նվագող հոգի հանում։ Երբան միշտ է միտքը հայի ձեռքին, գրիշտ լինի, թե բա նա ստեղծում է օրարում, դա արվեստում, թե արվեստում։ Բայց վայ նրանով հանդգնի, սպառնալ հայ հայրենիքին, բահ ու գրիչ, ձեն կդանա, շինականը քան շինական։ Ուտե կուզեք հանգիստ ապրեք, այդողից հեռու կացեք, որ հայ մեսակու շինական բահով վարիք ստեղծեն միայն։ Սարերը բարձրիք, դաշտերը տան ծայր, ջրերը քաղցրիք, արևը պայծառ, իմ Հայաստան։ Նկարել եմ խաղաղություն, նայեք, դուք իմ նկարին, այնտեղ երբ գինքն է կապույտ, դեղ աղավնին է ճախշում։ Նկարել եմ խաղաղություն, ուր անակ է բնություն, ահա արվալկը ուրախ, կարկաչում է շարունակ։ Իմ նկարում հայդին որն է, Արարատին մեր դրոշը, թողի մանամ մեր թշնամին, բարաղոտքը միշտ մեզ հետ է, նկարել եմ խաղաղություն, իմ նկարում կա ամեն ինչ, ամեն ինչից մի քիչ, մի քիչ, մի քիչ արև, մի քիչ լուսին, մի քիչ ծաղիկը եւ զզն է նրա ուսին, նկարել եմ խաղաղություն, թող այն հավաք մեզ հետ լինի, որ ոչ մի մանուկ այս աշխարում, թող միամիտ սրբ չլինի, նկարել եմ խաղաղություն, թող նկարն է լավ տացվի, որով նա է սրտում նրա խաղաղություն իսկույն լինի։ վճռականության, խանդավառության, ուրախ տրամադրության անցնեք ուսումնառության մնացած տարիները։ Եվ հիշեք, ես ուզում եմ, որ դուք միշտ հիշեք, որ Մեսրոպյան գրերի
և մեր քաջարի զինվորների բասկի ուժով մեր սերունդները պահել ու պահպանել են մեր երկիրը։ Իսկ դուք մեր ապագա սերունդներն եք, դուք էլ պետք է շարունակեք նրանց գործը։ Ներին ձեր երեխաները արդեն գրա ճանաչեն։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել նաև ձեզ ինձ աջակցելու համար, ուսուցչի օգնականներին, ընկեր Բեգլարյանին, ընկեր Ստեփանյանին, ընկեր Դոլուխանյանին։ Շնորհակալություն եմ հայտնում ողջ տնօրենությանը, այն ուսուցիչներին, ովքեր իրենց թանկ ժամանակը տրամադրեցին և մեզ հետ այս մի քանի րոպեները անցկացրեցին։ Շնորհակալ եմ, որ մեր երեխաներին տառաճանան չեք դարձրել, արդեն մեր երեխաները տառաճանան չեն, և շնորհակալ եմ մեր ամբողջ ուսուցչական կոլեկտիվին, ընկեր Զադոյանի գլխավորությամբ, ընկեր Զադոյան, ընկեր Վարդանյան, ընկեր Մուշեղյան, հանձինս ձեզ շատ շնորհակալ ենք մեզ աջակցելու համար, և շնորհակալ եմ նաև մեր ծնողներից անչափ, որը եղել եք համախմբված, միասնական, անգամ այս փորձերի ընթացքում ոչ ոք չի ճտնջացել, բոլորը միահամուռ կատարել ենք այս աշխատանքը։ Ճիշտ, այն խոսքերը միայն շնորհակալական են, ու ամենաշատ շնորհակալությունը մեր երեխաներին։ Շատ շնորհակալ եմ ձեզ, ապրեք մեր երեխաներ, ուրախ եմ, որ ձեր ուղջի օգնականն եմ, չեմ բառեր չեմ գտնել, ուղղակի ասելու շնորհակալություն, ուղղակի կասենք սիրում եմ ձեզ։ Շնորհակալությունս հայտնել նաև Պարուսույցին, Լիլիթին, շատ շնորհակալ եմ բարերի համար։ Ապրեք, երեխեք ջան, դուք այսօր շատ լավ հանդեսում եք ցույց տալիս։ Ես էլ եմ շնորհավորում ձեզ տառաճանաչ դառնալու կապակցությամբ։ Աչքներդ լույս լինի, սիրելի ծնողներ, տատիկներ, պապիկներ, ձեր թորնիկներն արդեն տառաճանաչ են։ Դե եկեք ևս մեկ անգամ շնորհավորենք, ծափահարենք շնորհակալություն ընկեր Հովանեսյանին և բոլոր նրանց, ովքեր մասնակից են եղել այսօրվա մեր տոնակատարությանը, այսօրվա ձեր տոնին և ովքեր գումա ունեն, որ երեխաները սովորել են Մեսրոպյան տանելը։ Շնորհակալություն և շնորհավորում եմ երեխաները։